Լավ, թող 5 րոպե համբեր իր մաման ծծծնեմ։ Ոնց է ճարը։ Նորմալ աղբեր է։ Մեջ ես դե բագազնիկ է ընդա դիս բանման կա։ Ինչա որ։ Էս էլ դու երկար ռուշկով սարքած ծերը բանա։ Կա։ Ախպեր քեզ էլ բաժինացավ։ Հա բաշտ է, ոչինչ։ Ներող անգեր է, ոչինչ, ոչինչ։ Ախպեր քեզ էլ բաժինացավ։ Եկա ինձ։ Հալա քո մնալը։ Հալա քո մնալը։ Տանելի եմ սա։ Շիլա Եսի չայ եք։ Այո, նստի։ Քեր ժին դու բան։ Ինչ է։ Նա չտեսանան քշում են, նո արի։ Լսի ինչ է, լսի ակվա։ Էնովա։ Ախպերն է։ Դանա քաշ ախպեր։ Դանա։ Հա դու բաժին դու։ Եսի պապանցի։ Հա հա շոք շի։ Էսը դարը։ Կանի ասեմ հետ է աղբեր, սպասի։ Սպասի։ Հիյան գրն վրա։ Շարժվին։ Ոչ մի տեղ։ Ոնտերես ամ։ Ոչ մի տեղ։ Ոնտերես ամ։ Հա։